Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Եվ այո, մենք խոսել ենք միայն ու միայն բացառապես պաշտպանունակության մասին։ Եվ մենք ասում ենք, մենք Արցվաշենի համար ռազմական օպերացիա չենք անելու, ոչ էլ մյուս տեղերի համար, որովհետև դրա կարիքը չկա։ Ասում են, հա ինչա թուղթա ստորագրած է, հա ինչի այն մեկը նախաստորագրած է, Ժորժ ջան, մոռացել եք, որ անցյալ տարվա հոկտեմբերին ազգային ժողովը վավերացվել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքած թուղթ, որը հիմա երկու երկրում ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Այդ է խաղաղությունը։ Այն վավերացված ուժի մեջ մտածա, ասում են դե վավերացված ուժի մեջ մտածա, այն ստորագրված է, դե ասում են ստորագրված է, այն նախաստորագրված է, այդ է խաղաղությունը։ Բա խաղաղությունը այդ է, բա խաղաղությունը կառուցվում է։ Բա որ խաղաղություն ըլներ, այս քայլ-քայլի անհրաժեշտությունը չէր ըլներ, կասեին կա խաղաղությունը, ընդամենը մնում է իրան պահպանել։ Հիմա արդեն ասում ենք, որ կա խաղաղությունը, ընդամենը մնում է իրան պահպանել։ Ասում են, բա մարդու համար է, մարդու համար է։ Հիմա ես դες խելագար թվեր ասեմ։ Դուք գիտեք, չէ, որ այսօր ով է հիշում ընդհանրապես դրա մասին։ Ով է ընդհանրապես այդ թեմային անդրադառնում, չկա տենց թեմա որովհետև։ Ուրեմն 2018 թվականից առաջ Հայաստանում գործարար համայնքը տառապում էր իր ավելացված արժեքի հարկը հետ ստանալու համար։ Տասնյակ տարիներով տասնյակ միլիարդների պետությունը պարտքա ունեցել գործարար համայնքի։ 2018 թվականից մինչև օրս տնտեսական համայնքին վերադարձված ավելացված արժեքի հարկի գծով մենք վերադարձրել ենք 255 միլիարդ դրամով կամ 435%-ով կամ 5.4 անգամ ավելի շատ գումար, քան նախորդող, ասենք օրինակ 2010-ից 17 թվականը։ Հիմա ոչ մեկ չի խոսում դրա մասին։ Կներեք այդ թվում նաև գործարար համայնքը ով է վերկենում, ասում հələ մի րոպե, Ժողովուրդ ջան, բա մենք այնքան տառապում ենք, մի կոպեկ չենք կարում պետությունից հետ ստանանք, հիմա ամեն ամիս ճշգրիտ օրը գալիս է, փողը նստած է մեր հաշվին։ Մարդու համար է սա, թե մարդու համար չի։ Եկամտային հարկի գծով վերադարձրել ենք 2018 թվականից մինչև օրս 377 միլիարդ դրամ Հայաստանի քաղաքացիներին։ 2010-ից 17 թվականի համեմատ աճը 9337% կամ 94.4 անգամ։ Այս փողը կոնկրետ մարդիկ են ստացել։ Այդ կոնկրետ մարդիկ մի քանի տասնյակ հազարավոր ընտանիքներ 18-ից այսքան բնակարան են ձեռք բերել։ Այդ մարդիկ են, թե մարդիկ չեն, հա չեմ, բան չունեմ ասելու։ Կան մարդիկ, որ 2 հատ են ձեռք բերել։ Ընտանիքներ, որ 2 հատ են ձեռք բերել։ Մարդիկ են իրանք, թե մարդ չեն։ Մարզերում, հիմա համաչափ զարգացման մասին, մարզերում առաջնային շուկան վերջին 2018-ից մարզերում է, Երևանը չեմ ասում, որ ասեն ամեն ինչ Երևանում, մարզերում նախորդող շրջանի նկատմամբ, այսինքն համեմատում ենք 18-ից 25-ը եւ 10-ից 17-ը, 10606 բնակարանի ձեռքբերում ա եղել մարզերում, աճը 1104%, բայց այս մարդիկ են, թե մարդիկ չեն։ Այս կելեն ասում են համայնքներից, ասում են վայ, համայնքների դոտացիաները նախորդող նույն շրջանի համեմատ աճել են 232 միլիարդ դրամով։ Այսօր ասում են մենք ընդդիմադիր համայնքների բաներին, վայ, ինչ ենք անում։ Այդ մարդիկ մեր տված փողերից միլիարդներ են ծախսում, մի հատ մեզ շնորհակալություն էլ չեն ասում։ Մի հատ չէ, իրանք ժողովրդին չեն էլ ասում, որ Ժողովուրդ ջան, այս փողի 70-80%-ը կառավարությունն ա տվել։
Սուբվենցիաները նախորդող շրջանի համեմատ համայնքներին 119 միլիարդ դրամով կամ 29 անգամ ավել բան ենք տվել, սուբվենցիոն ծրագրեր ենք տվել։ Մեզ ասում են, ես են խոստացել, են խոստացել, են խոստացել։ Այո, մենք խոստացել ենք, որ նվազագույն պարենային զամբյուղից ավել կլինի նվազագույն թոշակը եւ իրականացրել ենք։ Միջին կենսաթոշակի մասով դեռ խնդիրներ ունենք, որը պետք է հասկանանք, թե ոնց պետք է լուծենք։ Բայց իսկ ինչի չեն ասվում այն բաները, որը չեք խոստացել, որ բայց արել ենք։ Օրինակ, ասում ենք, որ Հայաստանում 700,000 դրամ ստացող շարքային զինծառայող կա այսօր։ Մենք դա չենք խոստացել։ Կամ 16 միլիոնի ծրագրերը, որ սահմանամերձ գոտիներում իրականացնում ենք եւ հիմա շարունակելու ենք։ Մենք չենք խոստացել, բայց արել ենք, որովհետեւ իրադրությունը գնահատել ենք եւ արել ենք։ Եվ ճիշտ ենք արել։